ենք անցնում էի ակումբում, ես ներկայացրեցի հետևյալ ձևով, որ եթե երբևէ որևէ մեկը սնդիկով ջերմաչափ է կոտրել, ապա միջապես կհասկանա ինչի նկատի ունեմ, երբ որ սնդիկի կաթիլները այսպես խառը լցվում են հատակի վրա և հետո ընդամենը մի փոքրիկ շարժում է պետք, որ բոլորը մի տեղում հավաքվեն։ Երևի ջերմաչափ էի կոտրել, չգիտեմ ինչից եկավ այդ միտքը, ամեն դեպքում մտածեցի, որ եթե բոլոր ցերեկները և բոլոր գիշերները առանձին-առանձին սնդիկի նման այդպես հավաքեի ու դառնար մի ամբողջ ցերեկ և մի ամբողջ գիշեր, կստացվեր, որ ես ապրել եմ ընդամենը մի ամբողջ երկար, շատ երկար օր, այսինքն կստացվեր, որ ես ծնվել եմ ընդամենը երեկ։ Մի խոսքով, ես ծնվել եմ երեկ, ասում են։ Տիգրանն աստվածային համբերություն ունի, հակառակ դեպքում վստահ եմ, որ այստեղ չէր լինի։ Ես ծնվել եմ երեկ, և ապրել եմ արդեն մի ամբողջ գիշեր, մի ամբողջ ցերեկ։ Մենակ մի ամբողջ գիշեր, մի ամբողջ ցերեկ։